Դասի պաշտպանն ապարզվել, ոչ էլ ինքնասպառում է հիմնական դաշտով, որ ենթակատարվել, պարզել եմ ես այսօր եմ իմացել Ոտման բանկը, իրանք հոտերի սայրտի թանված է պաշտպանքերը, որտեղ Սամվել Անդրանիկի Դատարյան չկա նման ազնվորություն Ղարաբաղում քաղաքացի գրավոր ներկայացնել մեր գործերի անցայտի տվյալները համելեք հետ տվել իրար, որ բացատրություն ստանանք ոնց են դարել։ Ըստ Ղարաբաղի ժամանակության օրերը մեկը անգամ դիմումի դեպքում քաղաքացիներից ելքել իրա գործերում, որ իրավունք չունի քաղաքացիներից ոչ մեկը ձեռքի բարձ գրատա։ Այսինքն հարցակում կովարը, երկարը, ներգիշ պատակայի կանպտել։ Կարծում եմ, սա պետք է պարտական մարմիններից ճշտել, ինչ է իրականությունում տեղի ունեցել, որովհետև դա չի եղել երեք, վաղը չէ, մյուս օրը, դա տեղի ունեցել 6 թվականին, պարոն Բաբայանը ասելով, ինքը 13 տարի է անցել, պիտի դրա համար պարտական մարմինների մի հատ դիմել։ Մերտեսնեք, իրոք ինչ է տեղի ունեցել, արդյոք դա տեղի ունեցել այն, ինչ պարոն Բաբայանն է ասում, թե կարգ կա, ձև կա, դա քաղաքացիությունից ծրկել է, թե ուրիշ բան է, ես չեմ սաստաղ պիտի պարտական մարմինները իրավական արտությունում ներկայացնեն, ես չեմ կարծում, որ կարող է լինել Արցախում քաղաքական որոշում ապօրինի որևէ մարդու զրկել քաղաքացիությունից, ես պարզապես չեմ կարող դա պատկերացնել, ինչի պիտի այդպիսի բան լինի։